Հարելույս սիրելի հավատացյալներ, Միացյալ Նահանգներու արևմտյան թեմի ազգային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրագնորյա գրոնական հայդակիրը կսկսինք տերունական աղոթքով, որ մեկ պիտի լսեք Ֆրեզնոյի Սուրբ Երրորդություն մար եկեղեցվո հոգևոր հովիվ հոգեշնոր Տերդաջատ Վարդապետ Աշիքյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը, ապա նաև Սուրբ Պատարագեն հատվածմը։ Հանուն հոր և որդվո և հոգույն սրպո ամեն։ Ես եմ գյանքի հացը։ Անոն կսին ինչ հրաշ պիտի գործես, որպեցի դեսնենք և կեզի հավատանք։ Ինչ պիտի ինես, մեր հայրերը մանանան գերան անաբադի մեջ, ինչ ես կրված է անոնց երգինք են հաց դվավ ու դելու համար։ Հիսուս անոնց սա։ Ժշմարդությունը գսեմ ցեզի, թե ինչ որ Մովսես ցեզի տվավ, երկինքեն իջած հացը չէր։ Հայրս է, որ ցեզի գուտա երկինքեն իջած ժշմարիտ հացը, որովհետև Աստուծո տված հացը ան է, որ երկինքեն գիճնե և կյանք գուտա աշխարհին։ Անուն կսին, դեր, միշտ տուր մեզի այդ հացը։ Ես եմ կյանքի հացը, ամբոր ինձի գուքա, փնավ պիտի ճանոթենա, և ամբոր ինձի կհավատա, երբեք պիտի չսարավնա, բայց իմա ասից եզի, դեսակալ զիս ետակավ ինչ եք հավատար։ Բոլոր անունք, որ հայրը ինձի գուտա ինձի պիտի քան, և ես ինձի եգողը պիտի չմերժեմ։ Այսօրվան ավետարանական հատվածը սիրելի հավատացյալներ, կաղված է Հովաննու ավետարանչի 6-րդ գլխու 22-րդ համարին 38-րդ համարը, ուր Քրիստոս հստակ կերպով մեզի գխոսի ու գբատկամե իր գյանքի հաց ընլալու ճշմարդությունը։ Հաճախ մենք մեր գյանքի մեջ գնմանինք այս նման հարցողներուն, որում չեն հավատար հագարական օր, որ իրենց առջև գլան ճշմարդությունները։ Եվ սակայն այստեղ, այս Սուրբ Գրքի մեջ հստակ կերպով Քրիստոս մեզի ճշմարդությունը կբացահայտի, և հաջող մենք գործած գմերժենք այդ ճշմարտությունը։ Այստեղ Քրիստոս գուքա մեզի իսելու, թե եթե ձարավ եք, եթե անոթի եք, ես եմ աղբյուրը։ Եկեք հարցնանք մենք մեզ սիրելիներ, արդյոք մենք մեր գյանքի ընթացքին գտի մենք այն աղբյուրին, որ առատորեն մեզի դրված է, թե ոչ, գտի մենք այնպիսի աղբյուրներու, որոնք ժամանակով որ գերբով իրենց չուրերը գպաժնեն, սակայն երբ ժամանակը կա և չլրացնենք իրենց փապակները, այդ աղբյուրները գցամքին։ Սիրելիներ, այստեղ Քրիստոս հստակ կերպով գսե, ինքն է մեր հոգիի աղբյուրը, ինքն է մեր գյանքի աղբյուրը, մեր բոլոր գործերուն հաջողության աղբյուրը։ Այլ խոսքով,
Հակարականոր որ Քրիստոս այստեղ գխոսի հոգիի ծարավի մասին, հոգիի բրգության ճանապարհի մասին։ Սակայն սիրելիներ, Քրիստոս նաև այստեղ գտնարկե մեր կյանքի ճանապարհի մասին։ Արդյոք կընթանանք այն ճանապարհին, որին մեզ պատրաստած է։ Հաճախ կսենք, կմեղադրենք Աստված ասելով, որ Աստված իմ աղոթքիս չպատասխանեց և այս գործս չհաջողեց։ Սիրելիս, եթե Աստված կտեսնե, որ այդ գործը քեզ հաջողություն պիտի չդա, այլ վնաս պիտի հասցնե, ինչպես կսպասես Աստված քեզ օգնե։ Եթե դու այդ գործի մեջ քու ջագդի քրդինքը չգա, ինչպես կսպասես, որ Աստված կհաջողցնե։ Արդյոք կսպասես նման այս մարդոց, որ Քրիստոսի հրաշք կսպասեին, նույնպես քեզի Աստված հրաշք մնե քու կյանքիդ մեջ և անմիջապես քու գործերդ հաջողցնե։ Ոչ, սիրելիներ, նույնն այլ հավատքի ճամփան, Աստված մեզ չստիվեր, Աստված մեզ ճամփան կուտա, մեզ մեկը սպասի աշխատանքը, որ մենք ընդունենք հավատքը, մենք ըմբռնենք ճշմարիտ հավատքը, և ինք մեզ պիտի օգնե այդ հավատքեն շարնակելու։ Մեզ մեկը սպասի, որ մենք ծրագրենք գործը, մենք աշխատենք այդ գործի հաջողության համար, և ինք պիտի ամբողջացնի այդ հաջողությունը։ Հիշենք սիրելիներ Քրիստոսի խոսքը, և կսեր, ես չի գա մարգարեությունները չնչելու, այլ զանոնք ամբողջացնելու։ Քրիստոս, երբ ընդունինք մեր կյանքի մեջ, պետք է ինք ամբողջացնե մեր գործերը և ոչ կատարե միայն մեր գործերը։ Երբ կուզենք ընտանիքի սրբությունը պահել, երբ եկեղեցի գանք և Սուրբ Պսակը կատարվի, սա չի նշանակել, որ Քրիստոս այդտեղ է միշտ քու կյանքիդ մեջ, ընտանիքիդ մեջ, եթե դու չուզես ձինք պահել քո ընտանիքիդ մեջ, դու կգնաս քալ այստեղ և այո լսել, սակայն երբ եկեղեցի է մեկնիս, գնաս թողել իրեն, այդ չի նշանակել, որ Աստված պիտի գա և ստիպե քեզ, որ ընտանիքի սրբությունը պահես, այլ կսպասե քեզ մե, որ դու աշխատանք տանիս քո ընտանիքի սրբությունը, ընտանիքը զորավոր պահելը, և ինք այդտեղ գալով իր օրդության ճամփով կամփոխչացնե այդ ընտանիքի սրբությունը։ Չինանք սիրելիներ չարին ձուագի մեջ, և մեր մտքերում մեջ մտածումներ կան նման, թե ուր է Աստված, որ այսպես չարչարանքներ կան, ուր է Աստված, որ այսպես դարաբանքներ կան, չնմանենք նման իրենց, որոնք կսպասեին հրաշք։ Միշտ մենք Աստուծո, մենք աշխատանք տանինք, որպեսզի Աստված այլ մեր աշխատանքը ամբողջացնելով օրդությամբ պսակվի մեր աշխատանքը։ Այս շաբաթավերջին սիրելիներ, նաև Սուրբ Սարգիս զորավարի դոնն է։ Սուրբ Սարգիս զորավարի դոնը սիրո դոն է, և այդ դոնին մենք գաղութենք, որ բոլոր սիրո զույգերը իրար միանան, և սակայն սիրելիներ չմոռնանք, որ եթե սուրբեր միացնեն զույգեր իրարու, Քրիստոսի ներկայությունը պետք է անբագաս լա այդ զույգին կյանքեն։ Նույնպես այլ Սուրբ Սարգիս զորավարի աղոթենք, որ բոլոր անոնք, որոնք իրենց կյանքը գուզեն զարդարել ընտանիքով մը, նաև աղոթեն, որ Քրիստոսի օրդությամբ զարդարվի այդ ընտանիքը, որովհետև առանց Քրիստոսի ներկայության ոչ մեկ բան իր ամբողջության կհասնի։ Իմ կարգիս, իմ աղոթքս է, որ ամենագալն Աստված օրդնե ձեր բոլորին ընտանիքները, ամբողջացնե Քրիստոսի լույսով, լուսավորե Քրիստոսի պատկամներու ճարակայթով, որպեսզի դուք երբեք չանոթենաք և ասեք միշտ, ես անոթի չեմ, այլ գշտացած եմ Քրիստոսի օրդությամբ ու Քրիստոսի ներկայությամբ, որով օրդնյալ եք այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Oh,
Գահաղորդենք լուրեր ասկային առաջնորդարանի կորձունեյութեն են։ Հայոց առաքելական Սուրբ Եկեղեցին 3, շաբաթ 16 փետրվար 2019-ին նշեց Սուրբ Սարգիս ծորավարին և որդվույն Մարդիրոսի ու 14 ծինագիցներուն դոնը, որ նաև անվանագոչության դոնն է Պասադինայի Սուրբ Սարգիս եկեղեցվո։ Այս առիթով թեմիս Պարեխնամ առաջնորդ, բարձրաշնորհ Դերմուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյանը այսօր Սուրբ Պատարագ պիտի մատուցան է, պատգամը պիտի փոխանցե և մատաղի օրհնություն պիտի գադարե Սուրբ Սարգիս եկեղեցվո մեջ։ Սուրբ Պատարագի ավարտին հոգեհանգստյան պաշտոն պիտի գադարվի եկեղեցվո Անտրանիկ հոգևոր հովիվին Դեր Սարգիս ավագ քահանա Անտրեյասյանի հանկուցյալ երեսփոխաններու, հոգապարծուներու, Տիկնաց միության անդամուհիներու և եկեղեցվո սպասարգողներու հոգիներու խաղաղության համար։ Երեք շաբաթ առավոտյան կատարվեցավ մատաղի պատրաստությունը, իսկ երեկոյան դեղի ունեցավ հատուկ ժամերգություն ու եկեղեցվո անվանագոչության նավագատիկը։ Ինչպես ծանոթ է, Սուրբ Աթորյուս Կահագալ նորին Սուրբ Օձություն Արամ առաջին Կաթողիկոս 2019 դարին նվիրած է հայ մամուլին և այս արդիվ առաջնորդ սրբազան հոր դնորինումով գիրագի 10 փետրվարին մեր թեմի բոլոր եկեղեցիներում մեջ հնդած Սուրբ Պատարագի ընթերցվեցավ հայ մամուլի դարվան հայրապետական պատգամը։ Առաջնորդ սրբազանը հանդիսաբերեց Սուրբ Կարապետ Մայր եկեղեցվո Սուրբ Պատարագին ու ընթերցեց նորին սրբության պատգամը։ Պատգամին ընթերցումեն առաջ առաջնորդ սրբազանը ողջունեց ներգայացուցչական թեմքերն ու հավատացյալները, մասնավորապես ասկային Ռոզ և Ալեք Փիլիպոս ասկային վարժարանի 7-րդ և 8-րդ կարգի աշակերտները, որոնք իրենց ծնողներուն և դաստիարակներուն ընկերակցությամբ ներգա էին Սուրբ Պատարագին ու խոսեցավ հարաճիգա օրերուն դոներուն մասին։ Սիրելի աշակերտներ, 7-րդ և 8-րդ կարգի, ես ուրախ եմ, որ այսօր դուք երբ պատարագի մասնակցին, գեղեցիկ շուկատիվությամբ նաև ես այսօր ձեզ հետ եղա։ Եվ վստահ եմ, որ դուք երբ այս պատարագին մասնակցեցաք, ձեր հոգի խորքերը աղոտ բարձրացուցիչ Աստված, որ նախ ձեզ կանցնեն շնորհալի զավակներ Աստուծո և ձեր ծնողներին։ Եվ նաև վստահ եմ, մաղթանք և աղոտ բարձրացուցիչ Աստված, որ դուք մնաք աշխատունակ, ուշի և շնորհալի աշակերտներ և ձեր ուսուցիչները ձեզ մեծ ավես կնարեն, այսպիսի աղոտներ և խնդրանքներ, ըրիկ այսօր աշակերտներ, ըրիկ, ապրիկ, այսօր մայրսիրելի հավատացյալներ, մեր մենի ինչպես նաև Լուսայն Ամերիկայի արևելյան դերի բոլոր եկեղեցիների մեջ, մենք պիտի ներկայացնենք նորին Սուրբ Օձություն Դեր Արամ առաջին միավոր հայրապետի հայ մամուլի դարման պատգամը։ Այնուհետև առաջնորդ սրբազանը ընթերցեց պատգամը, որ լուսարձակի դակ առած էր հայ մամուլի թերը, մեր ասկային կյանքի, հայագերդումի, ասկագերդումի և հայրենագերդումի իբր Աստու միջոց, ինչպես նաև հայ լեզվի, քրագանության, հայոց պատմության և հայ թադի մասին հիմնական դեղեցություններու իբրև աղբյուր, բայց ամենեն ավելի իբր հայոց լեզվի պաշտպան։ Վեհապար հայրապետը գահաստատ է, որ հայ մամուլը ունի առաջնորդողի թեր և առաքելություն։ Չադակովը հանդիսանալու մեր հոգևոր, փարոյական, ընկերային, մշակութային, ասկային արժենքներուն և ավանդություններուն, իդիալներուն և խորհրդանիշներուն։ Ավելին, անպատիվի և հարգանքի արժանի կնկատե հայ մամուլի մշակները, ըլլանանոնք խմպակիր, թղթագից, լրակրո կամ աշխատագից համապատասխան գոչ ուղելով ժողովուրդին։ Ներկայիս հայ մամուլի դարի գոչելով գոչ ուղենք մեր թիմակալ առաջնորդներուն, ասկային իշխանություններուն, մեր բոլոր գազմագերպության ու հայ մամուլի օրգաններուն, հանդիսություններու, սեմինարներու, համագումարներու, հասարակություններու, ցուցահանդեսների և հրատարակություններու ճամբով լուսարձակի դակ բերում հայ մամուլին եզակի կարևորությունը Հայաստանի մեջ պետական, իսկ սկզբունքի մեջ համայնքային պատասխանատուներում, գործնական միջոցներով մեծում կանգնելու հայ մամուլի շեշտելով անոր միջակված բազմակողմանի թերը։ Մեր նեղոր ասկայիններում հայ մամուլի դրված պատահական նվիրատվություններուն անդին հատուկ հիմնադրամներ հաստատելու
հայ համայնքին արդիականացման եւ ընդհանրապես վերագազմակերպման սահմանող ծրագրերի իրականացման խմբակիրներու ծրագրերի բազմաշտության վերաբորակագրման հատուկ փաստաթղթեր հաստատելու հատկապես ըսկիրքի մեջ մեծի դամը գիտի գաղտնիություն պատրաստ է նման նախաձեռնության թիմերու գործակցության հայ համայնքի բազմաշտություններում սիրելավարացիաներ ու լսեցիք վերապարայրավետի հայ համայնքի դարման նվիրված պատկանը եւ նաեւ իր հանձնարարությունները եւ քերատուները ուղված թեմական առաջնորդներուն ազգային շահութեան եւ մեր ժողովրդի ծառայական կյանքի մեջ բոլոր նվիրյալ ծավակներուն մենք ընդառաջելով Վեհապար Հայրամետի պատկանին 2019 տարվա ընթացքին մեր զորակցությունը պիտի խորհրդավես արդարին ինչպես միշտ արդարդած էին հայ մամուլի նկատմամբ եւ անհոր բոլոր նվիրյալ սպասարկումներու նկատմամբ եւ երեք հատ ասպարեզի մեջ մենք հատուկ հոգվածողմը եւ գոչողմը վեր արին մամուլի թերակատարությունը եւ ոչ ուղեցիք մեր ժողովրդին, որ իր զորակցությունը միշտ մնայուն եւ արդայն է մեր մամուլի նկատմամբ եւ մեր մամուլի բոլոր սպասարկումներուն իր արդար կնահատանքը դարով։ Սուրբ Պատարագի ավարտին հոգեհանգստյան պաշտոն կատարվեցավ եկեղեցվոն նախկին հովիվներեն հոգելույս Տերվաչե ավագ քահանա Նակաշյանի եւ երեց կնոջ Լուսադինի հոգիներու խաղաղության համար։ Պատարագիչ քահանահայրը հանուն առաջնորդ սրբազան հորձ ավագցություն հայտնեց հարազատներուն ու հայտարարեց, թե դեր հորձ ավագները ի հիշադակ իրենց ծնողքին եկեղեցվոն նվիրած են Սգիհմը ու Քրագալմը, որոնք նույն օրը կործածվեցան Սուրբ Պատարագի բահում։ Արարողութենեն ետք ներգաները ուղվեցան եկեղեցվոր գից հայ գետրոնը, ուր առաջնորդ սրբազանը բացումն ու օրհնությունը գադարեց հոմի մայր մասնաճյուղի երկրորդ գրասենյակին նվիրված հոգելույս Տերվաչե ավագ քահանա եւ երեցքին Լուսադին Նակաշյաններու հիշադակին։ Նոր սենյակին բարերարությունը հանցն առած էր հոգելույս Տեր հորձ ավագները։ Բացման արարողության ներկա էին եկեղեցվո հոգևոր հովիվը, ասկային վարչության, հոյիտա կարեկին նշտե, հոմի շրջանային վարչության և այլ միությանց ու ժողովականության ներկայացուցիչներ։ Առաջնորդ սրբազանը հոգևոր հովիվին Վախճանյալ դերհոր ընտանիքի անդամներուն և հոմի ներկայացուցիչներուն հետ գադարեց սենյակի ժապավենի հադումը։ Խոսք առավ հոմի մայր մասնաճյուղի Ադենաբեդուհի Դիգին Մայդաշահինյան, որ քնահադանքով արդահայտվեցավ հոգելույս Տեր հոր վաստակին եւ անոր զավակներուն նվիրաբերումին մասին։ Օրհնության եզրափակիչ խոսքը արդասանեց առաջնորդ սրբազանը, որ անդրադարձավ Տերվաչեի հետ դարիներու իր կորձակցության եւ անոր եկեղեցան վերվ ծառայության, քնահադեց հոմի ժողովրդանը վեր ու հայրենաշեն ծառայությունները ու թրվադեց Նակաշյան եւ Տեր Ղազարյան ընտանիքներու անդամները այս նվիրաբերումին համար։ Պաշտոնական բաժինենի հետ ներկաները հյուրասիրվեցան հոմի կողմէ։ Շաբթի 14 փետրվարին ասկային Ֆերահյան վարժարանի 8-րդ կարգի աշակերտները այցելեցին ասկային առաջնորդարան ընկերակցությամբ իրենց դաստիարակներուն եւ հյուրընկալվեցան առաջնորդ սրբազանին կողմէ։ Առաջին հերթին աշակերտներն ու ուսուցիչները համախմբվեցան Սուրբ Տրթատ եւ Սուրբ Աշխեն մադրան մեջ եւ առաջնորդ սրբազանին հետ ունեցան աղոթքի բահմը։ Աբա անոնք առաջնորդվեցան Դիքրան եւ Զարուհի Տեր Ղազարյան սրա, ուր ներգայացուցին գեղարվեստական Գոգիկ Հայդակիրմը, որ հիմնականի մեջ բաղկացած էր Վարդանած տոնին նվիրված երգերը եւ արդասանությունները։ Աշակերտները երգեցին Արդյոք ովքեր են եւ Քեդաշենը, ինչպես նաեւ արդասանեցին Եղիշե Չարենցի Ես իմ անուշ Հայաստանին։ Առաջնորդ սրբազան հայրը իր հայրական հորթորներով քնահադեց եւ քաչալերեց աշակերտներն ու ուսուցիչները։ Սիրելի աշակերտներ, ամեն անգամ, որ ես մեր աշակերտներուն հետ կլամ, գիշեմ իմ բադանության օրերս, աշակերտական օրերս, երբ ենք հալ իբրև աշակերտներ արդասանած ենք Ժակ Հակոբյան, Վահան Թեքերյան և ուրիշներ,
Ինչպես այսօր ցույց արդասանեցի Ժակագոբյանեն եւ Վահանդեկյանեն վարդանանց խորհուրդը մեզի անգամ եւս ներգայացնելով։ Դուք հիշեցիք, որ փետրվար ամիսը վարդանանց տոն է, փետրվար ամիսը Գեդովային ամուսնապությունն է, փետրվար Ղարաբաղյան շարժումն է, այս բոլոր խորհուրդները կան եւ այս բոլոր խորհուրդներում էլ հիմնական քիչ եւ նվադակի դեր ինչ արա աշակերտներ։ Հայ ոգին, ազատությունը եւ անկախության բանջարը մեր կյանքի մեջ։ Մեր ժողովուրդը թարել է իր շատ դժվարություններ տեսած է։ Շատ դարավանքներ տեսած է, շատ ներողություններ տեսած է եւ միշտ համբերով եղած է։ Բայց երբ որ մեր ինքնության, մեր ազգության եւ մեր հոգին սկսած են թռնալ մեր դրճի մեր դժտամիները, մենք ավստամբած ենք եւ ոտքի կանգնած ենք եւ ասած ենք ոչ։ Եվ այդ ոչը վարդանանքսի։ Հայդակիրենի հետ աշակերտները խումբ-խումբ այցելեցին ազգային առաջնորդարանի գրասենյակներն ու բաժինները եւ ընդհանուր ճանոթություն ունեցան դարվող աշխատանքի մասին։ Մեկնելը առաջ անոնք ստացան հուշանվեր խաչեր։ Այցելության մանրամասնությանց կանտրադառնանք նաեւ հարաճիգային։ Չորեքշաբթի 13 փետրվարին թեմիս բոլոր եկեղեցիներում մեջ դեղի ունեցավ Հիսուս Մանուկի դաջար ընձայման դիարընթարացի նախադոնագը հատուկ արարողություններով ու խարույկի հրավարումով։ Համացային դարիներու ավանդության առաջնորդ սրբազանը հանդիսաբեդեց գլանդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվո արարողության եւ խարույկի հրավարման։ Աղոթագից էին առաջնորդական փոխանորդ Քերաշնոր Դերթորքոմ եպիսկոպոս Տոնոյան ու թեմիս հոգևորականաց Թասու անդամները։ Ներգա էին ասկային վարչության Ադենաբեդ Գարո Էշքյան եւ անդամներ, Հոմետմենի շրջանային վարչության Ադենաբեդ Դիար Հակոբ Թուֆենկյան ու անդամներ, խմբաբետներ ու սկաուտներ եւ հայոց արաքելական եկեղեցվո հոգևոր եղբայրակցության անդամներ։ Եկեղեցական արարողությունները ընթացան օրվան հատուկ աղոթքներով ու շարականներով, դեղի ունեցավ Անտաստանի արարողություն։ Yeah.
Այսօր, սիրելի հավատացյալներ, հոգեկան ծնծությամբ, ես կողջունեմ ձեզ բոլորդ իբրև հավատացյալներու, ինչպես նաև այլանացիներով կողջունեմ հոմերենների Արևմտյան շրջանի մեր սկաուտները, արևմտյանները, հավատական դասը, վաճառական մարմինները և շրջանային վարչությունը, որոնք ավելի քան 2 տասնամյակներով ավանդության համաձայն այս տոնին, այս արարողության մասնակից կլան, որպեսի ցեզի հետ և հոգևորականներուս հետ իրենք ևս իրենք զիրենք վերնձայեն աստուծո, որպեսի իբրև հավատարիմ զավակներու աստուծո, եկեղեցվո և ասքին մենք միասնապար, հավակապար գարենանք շարունակել մեր հավատքի ուղևորությունը, այնպես ինչպես մեր Տեր Իսուս Քրիստոս իր ծնողած առաջնորդությամբ ընձայնեցավ դաճարին և աստուծո, այնտեղ Հայր Աստվածն է, որ կպատկերանար, որդին աստուծո ընձայնդ մեջ են, որպեսի բոլոր ժամանակներու մարդկության պատկանդա, որ այնքան ադեմ, որ մենք հավաքապար ընձայված ենք աստուծո, մեր հավատքին, մեր եկեղեցվո, մեր սրբությանց, մեր ավանդությանց և մեր հոգևոր և ազգային հարստությանց, մեր հավաքական ձայնումը աստուծո կողմէ ընդունելի կդառնասիրելներ, հետևաբար սիրելի սկավոտներ, սիրելի արենուշներ, ինչպես խոսքիս սկսնավորության ես նշեցի և ողջունեցի ձեզ, ձեր գարքի մեջ դուք հաստատ մնաք, և ամեն անգամ, որ հավաքական ձեր երդումը կկատարեք, պիտի հիշեք, որ ձեր հայրենու հավատքով, աստուծո և հայրենիքին հավատարության ուխտով, ամեն անգամ ձեր ընձայումը, ձեր նվիրումը պիտի վերանգնորդեք։ Ավարդին դեղի ունեցան Քրիստոսի լույսը խորհրդանշող խորանեն բերված մոմի լուսավորությունն ու մանուկներու սուրբ խորան ընձայման արարողությունը։ Այնուհետև հոգևոր հայրերն ու հավատացյալները թափորով դուրս եկան եկեղեցի են ու համախմբվեցան փագի մեջ, ուր դեղի ունեցավ խարույկի հրավառությունը։ Հավատացյալները խարյուգեն վարված մոմեր դարին իրենց հետ Քրիստոսի լույսով լուսավորելու իրենց դուները։ Արարողութեն են ետք Արմենակ Դերբեդրոսյան սրահի մեջ հոմետմենի սկաուտներուն հետ տեղի ունեցավ ավանդական ընթրիքի երեգոն հյուրընկալությամբ եկեղեցվո հոգապարծության։ Արդասանվեցան սրդի խոսքեր։ Ավարդին սկաուտներուն դրվեցավ հուշանվերներ։
Բարի երեկո, սիրելի հոմենտենականներ, շատ ուրախ եմ, որ այսօր մեզ հետ ներկա եք, և ինչպես որ եղբայր Շահան ասաց, մեր ավանդությունները չեք ողնար, եկեղեցի հոմենտմեն իբր մեկ բրունցք, մեր ավանդությունները կբախտանենք և այս ժողովրդի կծառայենք։ Լավ քիցենք, սիրելի հոմենտենական եղբայրներ, որ եկեղեցի միշտ ձեր կողքին է, ոչ մեկ ադեմ, որ պանը պետք ունենանք, մենք պատրաստենք և գավաթանք ձեր աշխատանքներում։ Սկաուտի համար լուծելի հարց, անլուծելի հարց չկա, բոլոր հարցերի սկաուտները կարող են լուծում տալ։ Այդ շատ լավ ինքնավստահություն է, որ ձեր մեջ կա, և ամեն ձևով այդ հարցերը լուծելու ճամփաներ կպետք։ Նախ շնորհակալություն ուզենք հայտնել Շրջանայի Վարչության անունով, որ այսօր մեդիտացիա կգտնվի մեր տան մեջ, առաջնորդ Սրբազանի օրդությամբ և հրավերով։ Ամեն տարի գնենք այս Երևան և սիրով Սեղան անվանածենք ասկի առաջ։ Դարիներում ընթացքին այս ավանդությունը մեդիտացիա կշարունակվի, շնորհակալություն կհայտնենք, ստայցնենք հոգևոր հայրեր և Սրբազան հայրեր, որ թուք եթե մեզի ուդակ գրոնական մշակույթը կսորվեցնեք մեր մզիտներում, մենք ակ ուդակ ենեց մարզականը և ասում մեր աբական են և մեր առաջնոտներն են և մենք շատ շուրական ենք, որ թուք մեզի գրոնական շխանրաշտամերում բատվերները դված եք ասկե առաջ և միշ մեզի նեցուկը գաղտիկ մեր նավասարճան խաղերում կամամին և այն ոլոր մեր ծրեղարդներում։ Շրջանային Վարչության և ասել, որ մենք մեզ ավես կնալորի վազենք ձեր աշխատանքը, սկաուտներ նման միշտ ներկայինք ձեզ հետ։ Առաջնորդ Սրբազանը 3/7/12 փետրվարի հետ միջօրեին ասկային առաջնորդարանի Սյուլահյան տահլիճի մեջ ընդունեց այցելությունը հայկական ոսկրածուձի հիմնարգի վարչության ներգայացուցիչներուն, գլխավորությամբ հիմնարգի հիմնադիր և նախագահ դոկտոր Ֆրիդա Ջորդանի։ Հանդիպումին ներկա եղան առաջնորդական փոխանորդն ու արժանապատիվ դերնարեկ ավագ քահանա Պեհլիվանյան։ Հիմնարգի ներգայացուցիչները հայտնեցին, որ այս տարի կնշեն իրենց գործունեության 20-ամյակը, դեղեկություններ տվին իրենց աշխատանքի մարզերուն ու հետագայի ծրագիրներուն մասին։ Անոնք շնորհակալություն հայտնեցին առաջնորդ Սրբազանին, որ մշտապես նեցուկ կանգնած է իրենց գործունեության և ծրագիրներու իրագործման։ Անոնք երախտագիտությամբ արտահայտվեցան առաջնորդին, որ միշտ քաչալեր հանդիսացած է հիմնարգի աշխատանքներու մասին քաղուտիս մեջ տեղեկատվական աշխատանքներու տարածման, որ կնպատակաթրե նվիրապերողներու արձանագրումը, ինչպես նաև իր եկեղեցանվեր ծառայությանց համար։ Առաջնորդ Սրբազանը քնահատեց կամավոր ծառայողներու անմնացորդ նվիրումը, օրհնելով անոնց աշխատանքները, որոնք ի սպաս կտրվին Հայաստանի և արդերգրի հայության, այս առիթով ևս պատրաստակամություն հայտնելով ասկային առաջնորդարանի բոլոր հնարավորություններով սադարելու հիմնարգի ծառայության ծանոթացման աշխատանքին։ Ավարդին առաջնորդ Սրբազանը հուշանվերներ հանցնեց յուրաքանչյուրին և հաջողություն մաղթեց հայության համար այնքան գենսական համարվող իրենց օգտակար աշխատանքին։ Կորոնայի և Կոլորադոյի մեր հայ համայնքներուն համար և առաջնորդ Սրբազան հոր դնորինումով ամսական հերթականությամբ Սուրբ պատարագ կմատուցվի։ Այսօր կորոնայի մեջ Սուրբ պատարագ պիտի մատուցե և պիտի քարոզե արժանապատիվ դեր խորեն քահանա Բաբոշյան։ Իսկ Հարաչիկա գիրագի 24 փետրվարին Կոլորադոյի մեջ պիտի պատարագե և պիտի քարոզե արժանապատիվ դեր նարեկ ավագ քահանա Պեհլիվանյան։ Նախադեսված է նաև վարդանանց տոնին հադուկ երկեցողություն։
Հարաչիգա գիրագի 24 փետրվարին մեր թեմի բոլոր եկեղեցիներում մեջ հավարդ Սուրբ Պատարագի հոգեհանգստյան պաշտոն պիտի կատարվի հոմի հին ու նոր նընչեցյալներու հոգիներու խաղաղության համար և հագիրճ կերպով պիտի խոսվի հոմի մատուցած համասկային, բարեսիրական և ընկերային ծառայություններուն մասին։ Ասկային առաջնորդարանի լուրերու պաժինը ավարդել է առաջ, հիշեցնենք, որ այսօր հետ միջորեին ժամը 4-ենը սկսյալ դեղի բիդի ունենա Հայ-Ամերիկյան թանգարանի ինը բաստ հանքանագությունը, որ բիդի սպրվի հայկական պատկերասփյուրի գայանները, KVMD, Facebook Live և համացանցի միջոցավ և բիդի դևե մինչև երեգոյան ժամը 10-ը։ Առաջնորդ սրբազանը, իբրև թանգարանի վարչական խորհրդի համաձայնապետ, քանիցս ելույթ ունեցավ և գոչ ուղեց աջակցելու այս ծրագիրին։ Գանցնիկ մեծի դանն գիլիկյո գաթողի գոսության դերեկատվության բաժանմունք են քաղված լուրեր։ Հայ մամուլի դարվան արիթով մեծի դանն գիլիկյո գաթողի գոսությունը անցելիասի մայրավանքի մեջ պիտի գազմագերբե հայ մամուլի նվիրված համահայկական ժողովը ընթացիկ դարվան 2-4 հուլիսին։ Ժողովը պիտի ունենա համահայկական բնույթ, հետևաբար պիտի մասնակցին Հայաստանի, Արցախի և Սփյուռքի մեջ գործող մամուլի գլխավոր խմբակիրներ և մամուլի գործիչներ։ Ժողովը պիտի քննարկե հայկական լրատվական ասպարեզին թիմակրաված մարդահրավերները, համագործակցության ուղիները, արդիական մեթոդները, դեղեկատվական անվտանգության խնդիրները, ընկերային ցանցերը ունեցած թերը լրատվական աշխարհին վրա, հայ դպագիր մամուլին այսօրվան դակնաբները, հայաբահբանման առաքելության կարևորությունը և միջազգային հանրային գարձիկի ձևավորման նպաստո գործնական աշխատանքները։ Մամուլի այն գործիչները, որոնք կուզեն ներգալ համաժողովին, պետք է իրենց թիմումը ուղարգեն գաթողի գոսարան մինչև 15 ապրիլ հետևյալ հասցեին։ info@armenianorthodoxchurch.org կարելի է նաև գապ հաստատել Դիար Խաչիկ Տեդեյանի հետ, հեռացայնն է 961-441-0001։ Բարձր հովանավորությամբ նորին Սուրբ Օձություն դեր Արամ առաջին գաթողի գոսին, Գիրագի 10 փետրվար 2019-ին Արավոտյան Հակոբ Տեր-Մերկոլյան սրահի մեջ դեղի ունեցավ Հոմեթմենի հիմնադրության 100-ամյակի հանդիսություններու եզրափակիչ ծեռնարկը։ Հոմեթմենի Լիբանանի շրջանային վարչության գազմագերբությամբ ծեռնարկը գհովանավորեր Միության կենտրոնական վարչությունը և գնախակահեր Լիբանանի հայոց թեմի առաջնորդ քերաշնորդ Նարեկ Արքեպիսկոպոս Ալեյեմեզյանը։ Սույն ծեռնարգին նորին սրբությունը իր պատկամը փոխանցեց և Հոմեթմենը բարգևադրեց Սուրբ Մեսրոպ Մաշտոցի շքանշանով։ Վեհապար հայրաբետը ասավ. Հոմեթմենի մասին զանազան առիթներով իմ հայրական չերմ սերս և քնահադանքս արտահայտած եմ։ Դարձյալ Հոմեթմենի մասին իմ խոր քնահադանքս արտահայտեցի 100-ամյակին առիթով։ Սաբահուն Հոմեթմենի 100-ամյակի եզրափակիչ հանդիսության առիթով Սփյուռքի հայության մայրաքաղաք Բուրջ Համուդեն իմ խոսքս կուղեմ Հոմեթմենի մեծ ընտանիքին Բուրջ Համուդեն մինչև Հայաստան, Արցախ և Սփյուռս աշխարհի գարգմահիշեցումներ և ընդգծումներ կատարելով։ Հայրաբետը անդրադառնալով Հոմեթմենի առաքելության և գործունեության շեշտեց Հոմեթմենի մասին խոսիլ կնշանակե խոսիլ ցեղասպանութենեն ետք ցիրուցան դարձած մեր ժողովրդի վերագազմագերպման մասին։ Սփյուռքի հայության վերագազմագերպման մեջ Հոմեթմենը ունեցավ իր առանցքային թերը։ Հոմեթմենի մասին խոսիլ կնշանակե խոսիլ հայ եկեղեցվո մասին, որովհետև հայ եկեղեցվո առաքելության հիմքը դարձած է մեր հոգևոր ու բարոյական արժեքներու գենսակործման մեջ Հոմեթմեն բերավ իր կարևոր ներդրումը։ Հոմեթմենի մասին խոսիլ կնշանակե խոսիլ հայ դպրոցի մասին, որուն հայագերդման առաքելության մասնակից դարձավ Հոմեթմենը ինքևս դառնալով մարտագերդումի ու հայագերդումի նորահիմն դպրոց։ Մեր բանչադիրական բայկարին Հոմեթմենը բերավ իր գործուն աշխույժ մասնակցությունը Սփյուռս աշխարհին։
Հոմետմենի մասին խոսիլ կնշանակի խոսիլ Հայաստանի մասին, որովհետև Հոմետմենը Հայաստանն է։ Աբա վեհապար Հայրաբեդը Հոմետմենը բարգևադրեց հայ դպրոցի առաջին եւ մնային ուսուցիչ դարձած Մեսրոպ Մաշտոցի անունով մգրդված Մեդիդան Ընգլիգյո Կաթողիկոսության Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանով զորհանցնեց Հոմետմենի գետրոնական վարչության Ադենաբեդ Կարնիկ Մգրդիչյանին, հաստատելով, որ Հոմետմենը եղավ նաեւ հայ դպրոց, որովհետև սպիրկի մեջ պայմաններու փերումով, ուր որ դպրոց չունենանք, Հոմետմենը դարձավ դպրոց, դանելով Մարտագերդումի, Հայագերդումի եւ Ասկագերդումի առաքելություն, նաեւ հուսալով, որ Հոմետմենը վերանորոգ հավատքով եւ նվիրումով շարունակե իր Հայագերդումի առաքելությունը։ Նշենք, որ Հոմետմենի Լիբանանի շրջանային վարչության խոսքը արդասանեց Հայկ Թաբաքյան, իսկ Հոմետմենի գետրոնական վարչության խոսքը գետրոնական վարչության Ադենաբեդ Կարնիկ Մգրդիչյան։ Երեք շաբթի, 12 փետրվար 2019-ին Անտելիասի մայրավանքի մեջ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին վեհապար Հայրաբեդը ընդունեց Հայաստանեն ժամանած հանրաձանոտ երաժիշտ Դիքրան Մանսուրյանը։ Բարոն Մանսուրյան շուրջ շաբաթ մը պիտի մնա Անտելիասի մայրավանքեն ներս, որպես հյուրը Մեծիդան Ընգլիկյո Կաթողիկոսության։ Անոր արցելությունները պիտի ընդգրկեն Թճնոցփույն, Հայոց ցեղասպանության Որբերու, Արամբեզիկյան Թանկարան, Սուրբ Աստվածածին Վանքն ու Թբրևանք։ Ան ներկա պիտի գտնվի մարդաճարեն ներս կադարվելի գեղեցական արարողությանց, ինչպես նաև հանդիպումներ պիտի ունենա Լիբանանահայ մշակութային միություններու պատասխանատուներուն հետ։ Բարոն Մանսուրյան պիտի այցելե նաև Բուրջ Համուդի և Անջարի Հայավան։ Հանդիսաբերությամբ վեհապար Հայրաբեդին չորեքշաբթի 13 փետրվարին Անտելիասի մայրավանքի Սուրբ Գրիգոր լուսավորիչ մարտաճարի մեջ նշվեցավ Դիարընթարացի նախադոնագը հավատացյալներու հոց բազմության ներկայությամբ։ Ավարդին վեհապար Հայրաբեդը վարեց ավանդական խարույկը։ Թբրևանեցիներ հոգևոր ու ասկային երգերով խանդավարեցին մթնոլորտը, իսկ հավատացյալներ Քրիստոսի լույսը խորհրդանշող մոմեն իրենց ճրագները վառած վերադարձան իրենց տուները։ Ասկային առաջնորդարանի գիրագնորյա գրոնական ծրակիրը գավարդենք Բողոս Արաքյալի քաղաքացիներուն ուղած նամագին 6-րդ գլուխի 8-րդ համարով։ Մարդ ինչ որ ցանե, այն գհնցե, ով որ իր մարմնի անթաստանի մեջ ցանե, մահ պիտի հնցե իր մարմնեն, իսկ ով որ Սուրբ Հոգիի անթաստանի մեջ ցանե, հավիտենական կյանք պիտի քաղե Սուրբ Հոգիեն։ Սիրելիներ, մեր հայդակիրը գավարդենք բոլորիդ մաղթելով բարի ու խաղաղ շաբաթ մը, Աստված բոլորիս հետ մինչև հաջորդ հանդիպում, ցտեսություն։